Երևանի ազատության հրապարակում նստածույց իրականացնող Արթուր Վանեցյանի մայրը Մարգարիտա Ազարյանը, որը զբաղեցնում էր Հայաստանի Հանրապետության նախագահի օգնականի պաշտոնը, 2022 թվականի մարտի 11-ին ազատվել է զբաղեցրած պաշտոնից։ Վերջինս կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով էր ներկայացրել իր գույքի և եկամուտների հայտարարագիրը, այս մասին գրել է Arm Times-ը։ Ըստ հայտարարագրի, Վանեցյանի մայրն ունի բնակարան Արագածոտնի Աշտարակ քաղաքում, հողամաս նույն քաղաքում և բազմաբնակարան բնակելի շենք Երևանի Արաբկիր վարչական շրջանում։ Անշարժ գույք Ազարյանը չի հայտարարագրել։ Որպես կանխիկ գումար Արթուր Վանեցյանի մայրը ներկայացրել է 46 միլիոն դրամ և 15,000 դոլար։ Հայաստանի Հանրապետության նախագահականից էլ Մարգարիտա Ազարյանը ստացել է 1 միլիոն 713,000 դրամ աշխատավարձ։ Վանեցյանի հայրը Գագիկ Վանեցյանը որպես փոխկապակցված անձ նույնպես ներկայացրել է հայտարարագիր։ Վերջինս Երևանի Արաբկիր վարչական շրջանում ունի 2 բնակարան, 1 հողամաս, 1 շինություն, որը դեռևս չունի իրավունքի պետական գրանցում։ Երևանի կենտրոն վարչական շրջանում ԱԱԾ-ի նախկին տնօրենի հայրը հայտարարել է հասարակական նշանակության շինություն, ավտոտնակ և անհատական բնակելի տուն։ Որպես շարժական գույք Գագիկ Վանեցյանը ներկայացրել է 2017 թվականի արտադրության Mercedes-Benz մակնիշի ավտոմեքենա։ Վերջինս հայտարարել է նաև 1 միլիարդ 3 միլիոն կանխիկ դրամ, ԱՎ Group ՍՊԸ-ից 1 միլիոն 207,000 դրամ աշխատավարձ և Հյանք ուսումնական կենտրոն ՍՊԸ-ից վարձակալության դիմաց ստացած գումար 22 միլիոն 500,000 դրամ։ Որպես նվիրատվության կամ օգնության կարգով տված գույք, Գագիկ Վանեցյանը հայտարարել է 71 միլիոն 600,000 դրամ գումար։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։